Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է վերլուծաբան Արգիշտի Կիվիրյանը։ Պարոն Կիվիրյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Կիվիրյան, քարոզարշավը բուռն ընթացքի մեջ է եւ օր-օրի թեժացնում է հենց Նիկոլ Փաշինյանը։ Այսօր նա արաբգիրում էր եւ առավոտյան իսկ քաղաքացիների հետ հանդիպումից հունից միանգամից դուրս եկա, որովհետեւ արցախցի մի կին եկել է նրան ասելու, որ Արցախի հետ կապված նրա քաղաքականությունը բերել է կործանման, երկրի, Արցախի, արցախցիների հայրենիքի կորուստի եւ այդ ամեն ինչը ասելուց հետո Փաշինյանը հունից դուրս եկավ, բայց դա դեռ ամենը չի, նա շարունակում էր մինչեւ այս պահը օրվա ընթացքում բողոքել, հունից դուրս գալ, երբ որ նրան ասում են դու մեղավոր ես Արցախի համար եւ ընդհանրապես երկրում կատարվող շատ իրավիճակների համար նրան են մեղադրում, նա ասում է, դա վերագրում են դիմադրի 3 ուժերի եւ ասում է չեք թպրտալու, թպրտացիք տալու են պատերով, նստելու եք բոլորը, նույնիսկ ֆիզիկական ոչնչացման, այսպես ասած, սպառնալիք են հնչեցնում։ Այս փուլում ինչու է այսքան նյարդային դարձել Նիկոլ Փաշինյանը, իդեպ հիշեցնեմ, որ նա պարբերաբեր հիշեցնում է օրերս համացանցում տարածված մի տեսանյութ, որտեղ դիմակավորված մարդիկ էլի կրկին նրան մեղադրում են Արցախը հանձնելու մեջ։ Սկսենք սկզբից, առաջինը, այդ կնոջ վրդովմունքը լիովին լեգիտիմ էր, ինչով, որովհետև պարզում է, որ այդ կնոջ եղբայրը 2020 թվականին լինելով բժիշկ մինչ օրս անհայտ կորած է, այսինքն Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը անձնապես մտել է այդ կնոջ ընտանիք, այդ կինը Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության տուժածն է եւ պարզ է, որ այդ պարագայում ինքը ունի լեգիտիմ բոլոր իրավունքները անգամ ավել վրդովելու, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի կողմից իրականացված գործողությունների արդյունքում են, որ մենք ունեցանք այդ զոհերը, մենք ունեցանք Արցախի կորուստը։ Ընդ որում Նիկոլ Փաշինյանը ինչ է ասում, որ պատկերը կլիներ նույնը առանց այդ զոհերի, ուղղակի ինքը որոշել էր գնալ զոհերով։ Բայց եթե դու քո համար պատկերը նույնը կլիներ, հանուն ինչի զոհաբերեցիր այդքան քանակությամբ մարդ։ Ընդ որում ինքը հիմնականում հենց որ այդ մեղադրանքները ներկայացվում են, ինքը սկսում է դիմում է իր հանրահայտ մանիպուլյացիաների։ Մարդիկ ասում են 5000 զոհ, ասում է իսկ որտեղից այդ թիվը ապացույց է, իսկ մի րոպե, անցել է պատերազմից հետո 6 տարի։ Պետությունը մինչ օրս չի հրապարակել զոհերի ցուցակը։ Եվ անունները։ Եվ անունները, իհարկե։ Հղում են տալիս ոչ պետական ինչ-որ կայքի։ Վաղը կասեն իսկ ով ասես, թե այդ ոչ պետական կայքի թիվը արժանահավատ էր։ Ու այս պարագայում, եթե դրա համար հենց որ դու թիվը չես հրապարակում, մարդիկ 5-ել ասեն, 10-ել ասեն, 20-ել ասեն, իրանք ունեն դրա լեգիտիմ իրավունքը, որտեղ պետությունը 6 տարի ցանկը չի հրապարակել։ Նույն ձևով կարան գիտեք ոնց է Դիսնեյլենդի կայքին հղում անել։ Պետությունը նրանով է պետություն, որ պետությունը ունի իր կայքերը։ Պետությունը ունի իր համապատասխան միջոցները։ Եվ միմիայն պետականի հրապարակման պարագայում է, որ ինքը էլ չի կարող, չէ, խաղեր տալ։ Թող բարի լիներ հրապարակեր, ու այդ պարագայում չկարչեր այդ թվերից, թե որն է ավել, որը պակաս։ Կամ ընդունեն, գիտեք ոնց է, 5 չի 3000-ը, 3500։ Ինչա դա քիչ թիվ է։ 3832։ Նայեք, ընդունենք 3 այդ թիվն է։ Ինչա դա պակաս թիվ է։ Մի զոհը այս ազգի պարագայում արդեն ցավալի է։ Հենց են ասում, գիտեք, 5 չի 3-ա, որ կարծես գիտեք ոնց է, դե 3-ը 3-ա էլի, հնա դե հիմա, հա, բայց այս է այդ մարդու ցինիկության աստիճանը, հիմա գանք մնացածին, ուրեմն այն, որ Նիկոլ Փաշինյանը հայտնի հիստերիկ է, դա փաստ է, դա հանրահայտ է, ամբողջ իր գործունեությունը մինչև ղեկավար լինելը,
ղեկավար լինելուց հետո, եթե դուք նայեք, դա ակնհայտ է։ Բայց այն, որ ինքը նաև դրան զուգահեռ, իր հիստերիկությանը զուգահեռ ավելացնում է հիստերիկության իր սանդղակը եւ հատուկ դիմում նաև սադրանքների, դա էլ է ակնառու։ Ես դեռ 2021 թվականի ընտրությունների ժամանակ եմ ասել, որ հենց Նիկոլ Փաշինյանը զգա իշխանություն կորցնելու վտանգ, ինքը կսրի հայաստանցի, ղարաբաղցի այդ այսպես ասած հարցերը։ Ակնհայտ է, որ գիտեք ոնց է, հայ սոցիումում գոյություն ունեն տարբեր հատվածների միջև որոշակի, այսպես ասենք, հակասություն, ինչ որտեղ կենցաղային հակադրություն, կենցաղային գուցե եւ ատելություն, դա կա։ Եվ 2021 թվականի ընտրություններից առաջ ես ասել եմ, հենց ինքը վտանգը զգա, սա իրանց խաղաքարտն է։ Ընդ որում ես ունեի որոշակի տվյալ, որ իրենց, այսպես ասած, թիմում դա քննարկվել է։ Սրել արցախցի, հայաստանցի հակասություն։ Այո։ Իրենք մտածում են, որ այդ կերպ իրանք կկարողանան հայաստանցիների մի մասի ձայները շահել։ Եվ այսօր մենք տեսնում ենք դա։ Դե ավելի շատ իրենց համար են կարել ամեն ինչ։ Այդ ձեր ասած այդ հակասության շրջանակում ասում եմ, մենք արցախցիների համար ամեն ինչ արել ենք, որ Հայաստանի քաղաքացին հասկանա, որ իր համար բան չեն արել, բայց արցախցիների համար են արել։ Դա հենց այդ հակասության սրման հատուկ մեխանիզմն է։ Հասկանում եք, Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականության արդյունքում այդ մարդիկ մնացել են անհայրենիք։ Ինչ անելու մասին է խոսքը։ Ոչինչ չանեիդ, բայց այդ մարդիկ ապրեն իրենց տներում, իրենց հողի վրա, կարողանային ծաղիկներ տանել, դնել իրենց, այսպես ասած, բարեկամների, մայրերի, հայրերի, տատերի, պապերի, ամուսինների շիրիմների։ Դու մարդկանց զրկել ես ամենաթանկ բանից։ Ես բազմաթիվ իմ հարցազրույցներում դա բացատրել եմ, որ հենց որ ինքը մշտապես կրկնում էր սիրելի քույրեր, եղբայրներ այդ պաթետիկ ձևով, մի օր այդ սիրելի քույրեր, եղբայրների դիմակը ինքը շպրտելու է եւ Արցախահայությունը տեսնի այդ մարդու իրական դեմքը ու իրական վերաբերմունքը իրենց նկատմամբ։ Այստեղ նաեւ պետք է մտածեն, գիտեք ոնց է, ՊՆ-յում, ԱԱՑ-յում ծվարել են բազմաթիվ արցախցիներ եւ կարելի ասել հավատարմորեն ծառայում են Նիկոլ Փաշինյանին։ Օրինակ, նույն Արցախահայությանը զսպման այդ գործընթացները ով է անում։ ԱԱՑ-ում աշխատող արցախցիները, որոնք հոյակապ ճանաչում են ով է, ում վրա ոնց կարելի է սեղմել, ճնշել եւ այլն։ Լսում են, չէ՞ սա։ Դասում են ոնց է ինքը վերաբերվում իրենց։ Ոնց է ինքը տարանջատում մի ազգը։ Սա հասկանում եք, սա իրականում հենց որ դու ատելություն ես սերմանում ազգի մի հատվածի նկատմամբ, սա ատելություն է ողջ ազգի նկատմամբ։ Եվ դա քրեորեն պատժելի է։ Հիշում եք հայտնի մետրոյի դեպքը։ Չէ, կինոռեժիսորին Արմենին, այո, հենց որ թուրք ասելու համար, հենց որ ուրեմն կալանավորեցին եւ այդ մարդը դատանի դահլիճում մահացավ։ Իսկ ինչով է տարբերվում Նիկոլ Փաշինյանի խոսքերը։ Թող այդ խոսքերը սղագրեն, դնեն համեմատության մեջ։ Ընդ որում պարբերաբար նա ասում է փախածներ, դուք փախել եք, դուք թողել եք, փախել եք, մնային մահանային։ Չէ, նայեք, ասում եմ, ինչով է տարբերվում, ոչինչով։ Նիկոլի խոսքը Արմենի խոսքից։ Արմենը կալանավորվեց, կարելի ասել, սպանվեց, որովհետև եթե պետությունը անձին կալանավորում է եւ անձը բանտից դուրս չի գալիս, դա մնում է պետության իշխանության վրա։ Դա հանրահայտ է։ Հիմա գանք մնացածին։ Ակնհայտ է, որ Նիկոլը այս անգամ 2021-ին իրանք չդիմեցին այդ քայլերին։
Շատ թեթև ինչ որ իրանց կողմնակիցներից գծում էին, բայց իրանք հուսափեցին։ Այսօր ակնհայտ է, որ իրանք հսկում են ռեյտինգային խնդիր եւ դրա համար Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը, որտեղ ինքը մենակ չի, չէ՞ սա անում։ Բացեք այսօր իր կողմնակիցների ելույթները, խոսքերը։ Հա, Պաշտպանության նախարարն ասում է տրորելով կանցնել։ Նայեք, ակնհայտ է, որ իրանք սկսեցին այդ խաղակարգը օգտագործել տարբեր հատվածների հանելով իրար դեմ։ Սա այդ, գիտեք, հանրահայտ նաև մեթոդն է բաժանիր եւ տիրիր։ Դա այդ մոդելի մեջ է։ Եվ պետք չի մեծ խելք ունենալ կանխագուշակելու համար, որ սա դեռ սկիզբն է, եւ սա շատ ակտիվորեն իրենք շահարկելու են։ Նայեք, հիշում եք այդ մետրոյի դեպքը։ Հենց որ ինքը զգաց որ այդ պահին չկարողացավ տեղեկատվական դաշտը գրավել եւ հակառակը իր դեմ դա աշխատեց, ինքը հետ քայլ արեց։ Այս անգամ ինքը դա չի զգում էլ տեղեկատվական դաշտում։ Իդեպ պարոն Կիվիրյան, այսօր ինքը ասում է այդ մետրոյի դեպքը, երբ որ լրագրողներն ասում են խոսույթը ձեր, ասում է ես ներողություն եմ խնդրել ոչ թե կնոջից, այլ երեխայից։ Այսինքն նույնիսկ դա է հետ արդեն վերցնում ինքը։ Հա, այո, ինքը հիմա այն ժամանակվա իր հետ քայլը փորձում է վերախմբագրել։ Չզարմանաք այդ կնոջը վերման ենթարկե երեխային։ Որտեղ ասում են նա նախկին իշխանության կլանից է, ասում են։ Հասկանում եք։ Ձեր այդ հարցի հաջորդ մասը, այդ դիմակներով անձանց։ Դե գիտեք ոնց է, դա անլուրջ է ակնհայտորեն։ Նման սադրանքների դիմում են մշտապես, գիտեք ոնց է, մշտապես հատուկ ծառայությունները։ Դա անլուրջ է։ Այսինքն մտածում եք սարքած ինչ-որ բան է։ Գիտեք ոնց է, սարքելու կան տարբեր մեխանիզմներ։ Հաճախ նաև մասնակիցները կարող են շատ ուշ իմանալ կամ մինչև վերջ իմանալ, որ իրանք գործիք են։ Դուք պատկերացեք ջահելների մի խումբ, ասենք ունի մի հատ քեռի, որը ԱՑ-ի աշխատող է, քեռին ինչ-որ բանի բզի։ Ես թեորետիկ բացատրում եմ, չէ՞։ Նրանք չեն էլ իմանա, որ իրանց խի բզեցին, խի հուշեցին։ Ինչու փուրը տվեցին։ Վերջում ինչու փուրը տվեցին, կալանավորել տվեցին։ Դեռ քեռին էլ մի քանի անգամ պերեդաչ կտանի։ Ունեք։ Սա ով ծանոթ է այդ կառույցների գործունեությանը, ինքը հասկանում է, որ դա անլուրջ է։ Բայց դա հունից հանել ամեն դեպքում Փաշինյանի։ Չէ, դա հունի հակառակ է, դա հենց այդ ասում եմ սատկացնելու եմ հաթաթ գտնեմ։ Ուրեմն սցենարի մաս է։ Դա նշանակում է, որ որը սպասեք զանգվածային կալանավորումների։ Կանոնեք։ Ես վերջի մեր բոլոր հարցազրույցներում Ռուզան բացատրել եմ, որ այս անձը ամեն ինչ անելու է, որպեսզի պահի իշխանությունը։ Հասկանում եք, ինքը գնալու տեղ չունի, ինքը նահանջելու տեղ չունի։ Ինքը գիտի չէ ինչեր է արել։ Եվ այդ պարագայում ինքը կդիմի ցանկացած քայլի։ Նայեք, մարդը հրապարակային դիմելով իր ընդդիմախոսներին, ընդդիմության ներկայացուցիչներին, ասում է սատկացնելու եմ ձեզ, այսինքն սպանելու եմ ձեզ։ Թողնենք մի կողմ, որ ասենք, նայեք, քաղաքագիտական առումով ինքը իր ընդդիմախոսներին տալիս է լեգիտիմ իրավունք դրանից հետո ամեն քայլի դիմել։ Այլ հարց, որ իր ընդդիմախոսները կարող է այդքանը չեն էլ հասկանում։ Եթե լինեին այլ ընդդիմախոսներ, դրա մեջ կգտնեին, որ դա գտածո է իրանց համար։ Ինքնապաշտպանական գործողություն կանեն, չէ՞։ Ինքը հրապարակայնորեն սպառնում է սպանությամբ։ Իսկ դուք հիշում եք, չէ՞, մինչև հիմա այդ մարդը ինչ սպառնալիք ասել է, ասում է ԱԱՑ-ի պատվալները կգցեմ։ Այդ մարդիկ մի տեղում հայտնվեցին ԱԱՑ-ի պատվալներում։ Իսկ ով կարող է տալ երաշխիք, որ մինչև հիմա բոլոր սպառնալիքները, որ ասել է կատարվել է, սա չի կատարվի։
Քաղաքագիտական առումով ասում եմ, ամբողջ աշխարհանակ հիմա նայեք, ընդդիմությունը ինչ էլ անի։ Որ մի միջազգային կառույց կարող է խոսալ դրա դեմ։ Հենց որ դե սպառնում են, դե մարդն էլ դիմելա ցանկացած ինքնապաշտպանության։ Դից ուղղել ասում այո, սպառնում եմ։ Հա, ասում է լավ։ Ասում այո, ես սպառնում եմ իրենց։ Հա։ Մեկի պուպուլնա սպառնում կտրել, այսինքն կաստրացիայով է սպառնում։ Մյուսին ասենք սպառնումը սպանել, սատկացնել։ Հիշում եք, նայեք, մամուլում հրապարակվեցին փաստեր, որ հիշում եք 20 թվականի բանից հետո այդ իր կեցավայրի վրա գրոհից հետո այդ ակտիվներից մեկին գտել էին կամուրջի տակ մահացած։ Իսկ կա ապացույց, թե այդ մարդը ոնց է մահացել, թե արդյոք չեն օգնել նույն ձևով։ Վերջի թարմ դեպքը պաստառը պոկելու համար մարդ հայտնվեց հոգեբուժարանում, հետո ինքնասպանություն գործեց։ Նայեք, մենք չգիտենք ինչ տեղի ունեցավ։ Փաստացի ունենք մի բան, անձը մեղադրվում է Նիկոլի պաստառը պոկելու մեջ, եւ դրանից հետո այդ մարդու բարեկամներին հանձնեցին այդ մարդու դիակը։ Այս է փաստը։ Թե ինչ է տեղի ունեցել արանքում։ Ոնց է այդ մարդը, կենթանի մարդը դարձել դիակ։ Մենք չգիտենք։ Չկա բացատրություն։ Գիտեք ոնց է, իշխանությունները միշտ կարան ինչ-որ բան բացատրել, բայց արդյոք դա արժանահավատ է։ Թե փակ դռների ետևում ինչ է տեղի ունեցել։ Կեցավայրի վրա, այսպես ասած, ակտիվիստը հայտնվում է կամուրջի տակ դիակը։ Պաստառ պոկողին դիակը հանձնում են բարեկամներին։ Ինչ ընդդիմություն ունի երաշխիք, որ վաղը այս հիստերիկը իրոք չի դիմի կաստրացիայի։ Ընդդիմության երիտասարդ ղեկավարը։ Իմիջիալից այդ կինը, որը մոտեցել էր նրան, դրան էլ այդ կնոջն էլ ստիպել են դիմում գրել եւ հեռանալ։ Նայեք, ես ասեմ, այս իշխանություններից սпасելի է ամեն ինչ։ Ժողովրդավարությունը այդտեղ մոտիկ էլ չի գալիս։ Ինչ ժողովրդավարության մասին է խոսքը։ Ուղղակի իրենք այսօր կա Եվրոպա, Ռուսաստան, այսպես ասած կարելի է ասել կիսապատերազմական վիճակ, ու այդ պարագայում իր հակառուսական քայլերի արդյունքում Եվրոպան, որը ընդունված է, որ նա էր, չէ, խփում կնիկը, թե սա ժողովրդավար է, թե սա ժողովրդավար չի, պատրաստ է իր ցանկացած գործողության վրա խփել կնիկը, որ սա ժողովրդավար է։ Բայց ով ասես, թե Հայաստանի քաղաքացիները պետք է դրա հետ համակերպվեն։ Հայաստան կամ Հայաստանի քաղաքացիները, այսպես ասած, լսեն, թե Եվրոպան ժողովրդավար, թե ոչ ժողովրդավար չափանիշն է ճիշտ բանը։ Հայաստանի քաղաքացին եվրոպացու համար պետք է չապրի։ Ինքը պետք է ապրի իր համար։ Իսկ ինչ պիտի անի։ Ինքը որոշի, թե որն է ժողովրդավար, որը ժողովրդավար չի։ Հիմա գանք ամենակարևոր հարցին, ձեր ասած ինչ անի։ Այստեղ խնդիրը նորից եմ ասում, ընդդիմության ղեկավարների մեջ է։ Ան որ Նիկոլը այս կարգի լկտիացել է, դրա թիվ 1 մեղավորը ներկայիս ընդդիմության ղեկավարներն են։ Եթե ինքը իրան, նայեք, ինքը զգար իրանցից իրական վտանգ, 100 անգամ, գիտեք ոնց է, իր խոսքերը կչափե, որովհետև կհասկանար, որ վաղը պատասխան տալու օրն է գալու։ Իսկ ինքը իրանցից վտանգ չի զգում, դրա համար է ինքը նման սպառնալիքների դիմում։ Նայեք, դուք պատկերացնում եք, ասենք, անցյալի ղեկավարները Նիկոլին սպառնային, ասենք, կտրելու ենք, ոռնոց չէ կբարձրանալ։ Որևէ մեկը անցյալի ղեկավարներից, անկախ որ ասենք այնպես չի, որ աչքից լույսն են, գոնե նման լեքսիկոնով երբևից է ընդդիմության հետ չեն խոսացել։ Նայեք, 20 թվականին, 21 թվականին, 22 թվականին, 23 թվականին, 24 թվականին, 25 թվականին, 26 թվականին, 27 թվականին, 28 թվականին, 29 թվականին, 30 թվականին, 31 թվականին, 32 թվականին, 33 թվականին, 34 թվականին, 35 թվականին, 36 թվականին, 37 թվականին, 38 թվականին, 39 թվականին, 40 թվականին, 41 թվականին, 42 թվականին, 43 թվականին, 44 թվականին, 45 թվականին, 46 թվականին, 47 թվականին, 48 թվականին, 49 թվականին, 50 թվականին, 51 թվականին, 52 թվականին, 53 թվականին, 54 թվականին, 55 թվականին, 56 թվականին, 57 թվականին, 58 թվականին, 59 թվականին, 60 թվականին, 61 թվականին, 62 թվականին, 63 թվականին, 64 թվականին, 65
Այս մարդը պատրաստ է ցանկացած գործողության եւ հրապարակային հայտարարել է։ Հիմա ինչ պետք է անեն ընդդիմության լիդերները։ Ընդդիմության լիդերները պետք է, այսպես ասած, անեն այն, ինչ արվում է նման դեպքերում։ Մասնավորապես Ուրեմն գնան հեղափոխական ճանապարհով։ Առավել եւս ոչ թե ընտրությունների, այլ հեղափոխության։ Նայեք, Նիկոլ Փաշինյանը ամիսներ շարունակ ասում էր կարում եք արեք հեղափոխություն, չէ՞։ Բա դրանից ավելի լավ առիթ, որ ասել անում ենք։ Հիմա նայեք, դեմը ընտրություններ են։ Դու պետքա սինտեզես ընտրություններ, որոնք կհանգեցնեն վերջում հեղափոխության։ Դա լավագույն ընդդիմության համար ճանապարհն է։ Եթե ընդդիմադիրները մտածում են, որ Նիկոլ Փաշինյանը ընտրություններով իրենց իջելու է իշխանություն, չարաչար սխալվում են։ Այ ինքը այտենց վերարտադրվելու է ու դրանից հետո եւ սատկացնի եւ կտրի։ Այսինքն կարծում եք, որ ընդդիմությունը չպետք է համակերպվի ընտրությունների արդյունքների հետ, որովհետև ի սկզբանե արդեն այս մթնոլորտում անհնար է դա արդար անցկացվի։ Իհարկե։ Բայց եթե մարդը նման սպառնալիքներով տանում է ընտրությունների։ Նայեք, այսօրվա դրությամբ Սամվել Կարապետյանեն հայտարարում են, որ ավելի քան իրենց 300 կողմնակից բանտերում են։ Ինչ էլ արդար ընտրության մասին է խոսքը։ Դեռ ընտրությունները չեն սկսվել։ Դեռ կա, չէ՞։ Քարոզարշավը կես չի եղել։ Հա, կես չի եղել։ Մինչև ընտրությունների օրը հասնի կարող է թիվը դառնա 1000, դեռ ընտրության օրը չեմ էլ ասում ինչ կարող տեղի կունենա։ Եթե մարդը սպառնում է նման ձևով, ակնհայտ է, չէ՞, որ դա ցույցում է իրավապահ մարմինների։ Ինչ որ մեկը այսքան ուղիղ հրահանգ է։ Իհարկե, ինչ որ մեկը այս բարագայում տեսնում է, ուրեմն որ հնարավոր է նման իրավիճակում անցկացնել ազատ արդար ընտրություններ։ Տարբերակ է, որ ընտրությունների օրը Փաշինյանը որ տեսնի բոլոր իր մեթոդները չի աշխատում, գուցե արտակարգ իրավիճակ ստեղծի, ինչ որ մի բան լինի։ Այդ տարբերակը կա։ Ինքը գործելու է ըստ իրավիճակի։ Այսինքն ոչ մի բան բացառել պետք չի։ Այսինքն ըստ իրավիճակի ոնց ամեն գնով պահպանել իշխանությունը։ Այ ինքը ըստ իրավիճակի փորձելու է ամեն գնով պահպանել իշխանությունը։ Ինչու ընդդիմությունը նման համառությամբ, նման հետևողականությամբ չի գնում առաջ։ Այսինքն ինքն էլ պատրաստ լինի ամեն ինչ անել վերցնել։ Դա հենց այս ընդդիմության մեջ է խնդիրը, ես այսքան ժամանակ բացատրում եմ։ Օրինակ իրանք ունեին պատմական շանս 21 թվականին։ Հիմա էլ ունեմ այդ պատմական շանսը։ Նայեք, եթե ինչ-որ մարդկանց թվում է, որ Նիկոլ Փաշինյանը այս իրանց հասցեին սպառնալիքները կյանքի չի կոչելու, իրանք չարաչար սխալվում են։ Մարդը բացահայտ կանգնում ասում է, չէ, ձեզ բոմբ եմ սարքելու։ Ունեզրկելու եմ։ Տեսա, որ այդ դոզան քիչ է, հիմա էլ այսպես է, սատկացնելու եմ, կտրելու եմ։ Ավել ինչ ասի, հանի հենց հրապարակային անի, որ հասկանան, որ այս մարդը կատակ չի անում։ Դրան զուգահեռ նույն Սամվել Կարապետյանն ասում է, այս ինչքան օր է մնացել, վստահաբար իշխանության չի լինի Նիկոլ Փաշինյանը։ Այդ վստահությունը դե գիտեք ոնց է, եթե դուք հանեք 30 տարվա մեջ բոլոր ընտրություններից առաջ ընդդիմադիրների հայտարարությունները, կտեսնեք, որ այդ նույն հայտարարություններն են։ Ուղղակի ընտրություններից հետո հիմնականում մարդիկ խղճում են, չեն հիշացնում իրանց։ Ամենահետաքրքիր մի դրվագ կա, որը Նիկոլ Փաշինյանը շատ է ասում ու տպավորություն է, որ որոշակի ճշմարտություն կա դրանում։ Ասում է, ես մեր ժողովրդին շատ լավ եմ ճանաչում։ Արդյոք կկարողանա իր ուզած սցենարով տանել առաջ եւ մարդկանց ուղղորդել իր ուզած սցենարով, ինչը չի կարող ընդդիմություն անել, քանի որ այն չափով չի ճանաչում հայ ժողովրդին, ինչքան Նիկոլ Փաշինյանը։ Նայեք, այն որ Նիկոլ Փաշինյանը այսքան տարի կարողանում է մանիպուլացնել հասարակությանը, փաստ է, որ ինքը ժողովրդին ճանաչում է։ Նաև դրա հետ միասին իր ձեռքում են իշխանական լծակները,
որոնց որը կիրառելով այդ ռեպրեսիվ մեթոդները ինքը պահում է իշխանությունը։ Հիմա գիտես ոնց է, դու կարաս մանիպուլացնել 20%-ին մնացածը ռեպրեսիաներով եւ փաստացի պահում ես իշխանությունը։ Հիմա ընդդիմությունը պետք է ցույց տա, հայ ժողովրդին, որ ինքը ավելի լավ է ճանաչում։ Այսինքն ինքը կարողանա, այսպես ասած, արդյունավետ կիրառել քարոզչական գործիքակազմը։ Ձերն էլ քարի տակ չի, փող էլ ունեն, ռեսուրս էլ ունեն, մնում էր հավաքել արդյունավետ հեղափոխական թիմ։ Հասկանում եք, դա խոսացողները չեն։ Հեղափոխական թիմը դա լրիվ այլ կատեգորիա, դա կամային անձիկ են։ Իրեւ նույն ֆինանսական կարողությունների հետ կապված, հիմա որ մենք նայում ենք քարոզարշավը, հասկանում ենք, որ պետության ամբողջ լծակները իշխանության ձեռքն է։ Քարոզարշավն ավելի մեծ մասշտաբային տանում է իշխանությունը։ Եթե ֆինանսներ ունի ընդդիմությունը, ինչու է նման քարոզարշավ տանում։ Դե ասում եմ, մնում է ու փաստորեն խելք չունի։ Նայեք, իշխանությունը միշտ էլ շատ ավելի մեծ ռեսուրսներ է ունենում, որովհետև պետական բոլոր ռեսուրսները ծառայացնում ես։ Սոցիալական հարցեր ես լուծում, դե ասում ես պետությունն է անում, բայց հասկացում ես, որ դա ես եմ։ Ասենք ինչ որ ծրագրեր ես անում, ասում ես դե պետական բանով է, բայց դե ես եմ։ Տեսնում ենք, չէ՞, ամեն ու դա։ Բոլոր պետական քարոզչական լծակները, ասենք հմեկ ինչի պետքա ծառայի իշխանությանը, ասենք հասարակության հարկերով, բայց փաստացի ծառայում է իշխանությանը, ճիշտ է։ Ու մնացած պետական քարոզչական ռեսուրսներն են։ Վարչական լծակները, ուսուցիչները, դպրոցները։ Ամեն ինչը, իհարկե։ Ասենք տեսնում եք, ուսուցիչների, երեխեքը ուսուցիչներ հայտնվում են։ Ասում են, չանեմ երեխեքին ջրցանով Չէ, ասում է, գիտես ոնց ասում է, կարող փախել են դասից։ Հասկանում եք, ամբողջ պատմության ընթացքում մեր երեխա ժամանակ բոլորի դասից փախնում են կամ կրկես գնաս կամ կինո գնաս, ինչա քո ելույթը կրկես կինո է տղա ջան, որ պետք երեխեն գա, քեզ նայի, կլոուն ես, ինչ ես։ Այն մենք էլ ենք չէ երեխա եղել։ Եթե փախնում ես, գնում ես կինո կամ կրկես։ Ոչ մեկի մտքով չէր անցնի, չէ, ասենք խոսքի օրինակ, երեխեն գնա Գորբաչովի ելույթը լսի։ Ուզում հավատացնել, որ գիտեք, զանգվածային փախնում են։ Գալիս են, հասկանում եք, ասենք երեխեն կարա փախնի գնա այն, ասենք զեբրա ներկած էշին նայի։ Ինչա դու զեբրա ներկած էշ ես, ծաղրացու ես, ով ես։ Ու մտածում եմ, որ գիտեք ոնց է, դա հասարակությանը լրիվ զեբրա ներկած էշի տեղ դնել է։ Ու այս պարագայում, նայեք, ընդդիմությունը պետք է միշտ ավելի խելացի գործի, ավելի հանդուգն գործի, որպեսզի այդ իշխանության բոլոր ունեցած լծակները իշխանությունը չհասցնի իր դեմ առնել։ Մի քիչ էլ կրեատիվ։ Դա միմիայն այդ ժամանակ դու ոնց ասեմ, կարողանում ռուսերեն բառ կա, չէ, պերեխվատ վլաստ։ Այդ դա վերցնել էլի, իշխանությունը խլել, տանել իր ձեռից։ Եթե դու դեռ մի քանի քայլ նրանից հետ ես, դու երբեք չես կարողանա իր ձեռից խլել իշխանությունը։ Հակառակը դու այնքան իրանից արագ պետքա գործես, որ ինքը չհասցնի քո դեմը իր քայլերով։ Դու միշտ մի քանի քայլ առաջ լինես, ինքը լինի, ոչ թե հարձակվողի, այլ պաշտպանվողի դերում։ Ինքը ասենք դու անես 10 քայլ, ինքը կարողանա մարել սկզբից 7 քայլը, հետո իջնի 5 քայլ, հետո 3 քայլը առավելագույն մարի, վերջում մի քայլ, իսկ վերջում էլ չկարողանա մարել։ Սա գիտեք ոնց է, սա գիտություն է իրականության մեջ։
Ընդդիմությունը, դատարկախոսությունը շփոթել է քաղաքականության հետ, իսկ իրականում դա շատ լուրջ Եվ պլանավորում քայլերի հաջորդականություն, ինչը Դա շատ սկիզբ մեջտեղ վերջ։ Քաղաքականությունը բավականին բարդ գիտություն է, ու բավականին պետք է լուրջ դու տիրապետես այդ գործիքակազմին։ Ընդդիմության շատերը խառնել են դա դատարկախոսության հետ։ Ստեղ խոսանք, այնտեղ խոսանք, ես երթ անենք, ես քայլ անենք, հետո։ Պարոն Կիվերյան, նաև տեսեք, այս 3 ընդդիմադիր ուժերի հետ կապված Նիկոլ Փաշինյանը նաև մեկ այլ թիրախներին, Նայեք, 1000 ներողություն ձեր հարցի հիշեք, կա մի հատ հայտնի անեկդոտ։ Մի քիչ ինքը կոպիտ է, բայց որ հասկանաք տեխնոլոգիա։ Այս քարոզարշավի շրջանակում հաստատ արդեն կարելի է ամեն ինչ, հա։ Ուրեմն նայեք, ամերիկացին, գերմանացին եւ ռուսը վիճում են, թե ոնց կարող են կամավոր կերպով կատվին կերակրել աջիկը։ Սկզբից ուրեմն գերմանացին բռնում է կատվի վզից, աջիկան լցնում է բերանը, դե ասում է կերավ, ռուսը ասում է հոպ ասում է։ Սա բռնություն է։ Ամերիկացին աջիկան լցնում է 2 երշիկի արանքը, մտցնում է բերանը, ռուսը ասում է հոպ ասում է։ Սա խաբեություն է։ Վերցում է կատվին, նուրբ, աջինքան քսում է համապատասխան տեղը, կատուն մլավելով սկսում է լպստել։ Ասում է այս, ասում է կամավոր եւ երկով։ Այդ դա տեխնոլոգիան է։ Որ իշխանությանը զրկես իշխանությունից կամավոր եւ երկով։ Շատ լավ։ Հիմա անդրադառնանք իմ հարցին։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը այս 3 ընդդիմադիր ուժերի հետ կապված ունի նաև մեկ այլ թիրախ։ Նրանց անունները շոշափելով անդրադառնում է Բելարուսին, Ծառուկյանն ասում է Բելարուսամետ օլիգարխ եւ Լուկաշենկոն ուղիղ պատասխանում է։ Եվ անդրադառնում է Սամվել Կարապետյանին ու պարբերաբար թիրախում Ռուսաստանին։ Այս քարոզարշավը նաև այդ առումով կարելի է ասել, որ վճռորոշ է լինելու, եթե Փաշինյանը ընտրվեց Ռուսաստանի հետ կապած, այսինքն թիրախների ուղղությունը, երբ որ մենք հիմա տեսնում ենք քարոզարշավի ընթացքում, դա նշանակում է, որ մենք վերընտրությամբ տեսնելու ենք նաև հակառուսական հստակ գործողություններ, ՀԱՊԿ-ի հետ կապված հստակ գործողություններ, դե Լուկաշենկոն այդ երկուսի հետ միասին։ Նայեք, քաղաքական առումով պատասխանեմ, իրավիճակից է կախված։ Նայած թե ամիսներ անց ինչ իրավիճակ կլինի։ Եթե Նիկոլ Փաշինյանը ցանկացած պարագայում աշխատելու է առավելագույն ձայն հավաքի, ըստ դրա, որ գործի ըստ իրավիճակի։ Ընդ որում տարանջատենք Ռուսաստանն ու Բելարուսը։ Նայեք, եթե ինքը այս պահին մտածում է, որ դե եթե ռուսների վիճակը ուժեղ լինի, ինքը կփորձի այդ ձայներով ներկայանալ Մոսկվա, դե ասել ցանկացած դեպքում հաղթել եմ, խոսացեք իմ հետ։ Դրա մեջ է ինքը տեսնում Մոսկվայի հետ կապված այս իրավիճակից դուրս գալու ձևը։ Թողնենք, թե դա կանցնի, թե չէ։ Գիտեք, Մոսկվան անկանխատեսելի է։ Մոսկվան կարա երկար սպասի, 100 անգամ կուլ տա։ Բայց այս վերջերս բավական ակտիվ Նայ, դրա համար ասում եմ, Մոսկվան անկանխատեսելի է։ Հիշենք, որ տարիներ շարունակ, ասենք, ինքը կուլ էր տալիս Սաակաշվիլու արածը։ Որտեղ ոչ շատերը կարող է չհիշեն մինչև 2008 թվականը Սաակաշվիլին ինչեր էր անում, ասենք, ռուս զինվորներին ցեխի մեջ պարկասնել, ասենք, հրապարակային դեմները քարոզել, հազար ու մի նման բան։ Ռուսները ցեն չէին հանում, ինքը ավելի էր դրանից հոգևորվում։ Բայց մի օրում եկավ 2008 թվականի պատերազմը։ Իդեպ Պուտինը հիշեցրեց իր խոսքում, երբ որ Հայաստանի մասին էր խոսում, Ուկրաինայի իրավիճակը, որ այս ճանապարհով էր։ Այո, երկար ժամանակ իրանք նույն ձևով Ուկրաինայի հետ, այսպես ասած, սիլիբիլի էին անում, այնտեղ ուկրաինացիք լարում էին, իրանք ոնց որ կուլ էին տալիս։ Դա, գիտեք, դրա համար կա ռուսական հայտնի ասացված, ասում է,
русский долго запрягается, но быстро едет։ Այսինքն ռուսը երկար կարա սպասի, հետո դաժան պատասխանի։ Թե հիմա ինչպես կզարգանան իրադարձությունները, դա նաև կախված է Ուկրաինայից։ Եթե իրենք դիմելու են կտրուկ քայլերի, բան Նիկոլ Փաշինյանի վիճակը կարող է շատ ծանր լինել։ Հետընտրական, Ցանկացած։ Անկախ թե այդ ժամանակ թե ինչքան ձայն կհավաքի, չի հավաքի, Մոսկվային դա չի ելուզի։ Նայեք, Բելարուսիան այլ է, որտեղ Բելարուսիան, գիտեք ոնց է, Բելարուսիան գլոբալ առումով ռեսուրսեր չունի Հայաստանի վրա ազդի։ Այստեղ այլ հարց, որ դա Նիկոլ Փաշինյանը հենց որ Լուկաշենկոին հանդիպում է, չի հանդգնում ոչինչ ասել, հակառակը Լուկաշենկոն իրան մշտապես դարձել է ծաղրի առարկա։ Ծառուկյանի միջոցով է ասում։ Կասկածողները կարող են YouTube-ից հանել այդ տեսագրությունները, ամեն հանդիպման նայել։ Դե հիմա եկել է Լուկաշենկոն հերույ է, ինքն է փորձում է ինքնահաստատվել Ծառուկյանի վրա։ Ասենք, պարզ է, որ ասենք օդա չէ իր ասածները, որ տղայիդ կբերեմ, տղային կարա բերի, եթե մենակ Ծառուկյանի միջոցով Ծառուկյանը ասի հետ արի։ Այլ բարագայում ակնհայտ է, որ Լուկաշենկոն չի հանձնելու նրան։ Բայց գիտեք ոնց է, դա մոտավորապես նման է այն հայտնի պատմությանը, որ ասենք մի հատ եզի ես հանդիպում, չես ռիսկանում դեմը բերանդ բացել, հետո գնում ես տուն, դուռը պինդ փակում ես, նայում ես, որ հանկարծ չլսի ու սկսում ես բերանդ բացել։ Դե կարում էի դեմը ասեիդ։ Այն պարադի ժամանակ, հանդիպումների ժամանակ, ոնց որ քեզ հրապարակային դառնում ծաղրում էր քո դեմը։ Բայց Ռուսաստանին այլ է, այլ հարց, որ պետք ոնց է, Ռուսաստանը պետք է շատ, չնայած նայեք, շատերին թվում է, որ ռուսներին հուզում է, շատ մեծ է հայկական հարցը։ Իրանք դա չարաչար սխալվում են։ Առաջինը առանձին վերցած ընդհանրապես հետաքրքիր չի։ Հետաքրքիր է որպես տարածաշրջանային մաս։ Հետաքրքիր է, եթե վերցնում են տարածաշրջանը։ Մայիսի 28-ին նախատեսված է ԱՏՄ ղեկավարների նիստ, որը տեղի է ունենալու առանց Նիկոլ Փաշինյանի եւ ինչպես Ռուսաստանի արտգործնախարարը վստահեցրեց, քննարկվելու է Հայաստան-ԵՏՄ հարաբերությունները։ Միջև ընտրություն, երբ որ Ռուսաստանը այս քայլերի հաջորդականությունն է անում, դա կարող է կանխորոշիչ նշանակություն ունենալ ընտրությունների ելքի վրա, որովհետև մենք գիտենք մեր տնտեսությունը ինչքան է կախված ԵԱՏՄ-ից եւ ինչ խնդիրներ կարող են ստեղծել, եթե օրինակ ԵԱՏՄ-ն որոշի որոշակի սահմանափակումներ իրականացնել։ Գիտեք ոնց է, դժվար է ասել, որովհետև վերջի վերջո պետք է պատկերացնել հայ հասարակությանը։ Սա գլոբալ առումով ինֆանտիլ հասարակություն է, որը ընդունակ է իր վնասին են գործել։ Չմոռանանք ժամանակին իր ձեռով փակել էր ատոմակայանը, մի 6 տարի առանց լույսի մթության մեջ ապրում էր։ Ես այս կապակցությամբ ասել եմ, որ Ռուսաստանի քայլերը, գիտեք, այդքան Նիկոլ Փաշինյանին չի վնասի։ Ռուսաստանի քայլերը այստեղ կավել այդ ԵԱՏՄ-ի գծով նկատի ունեմ, այստեղ կավելացնեն հակառուսական այդ տենդենցիաները ավելի շատ։ Նիկոլ Փաշինյանը քանի կարողանում է վերահսկել տեղեկատվական դաշտը, ինքը դա էլ շուռ կտա, այսպես ասած, ի օգուտ իրեն։ Դա պետք է հստակ պատկերացնել։ Շատերը մտածում են, որ հենց Ռուսաստանը այդ սահմանը փակի բան, այստեղ 100,000-ները դուրս կգան եւ, այսպես ասած, կպահանջեն Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Այդ մարդիկ ընդունակ են իրանց ստիպլիցան վառել եւ Նիկոլին բանանել փոխարեն հայհոյել ռուսներին։ Մենք ունենք նման հասարակություն։ Դրա այլ հարց, որ Ռուսաստանին գլոբալ առումով դա այդքան չի էլ հուսում։ Դա պետք է հստակ պատկերացնել։ Ինչա ձեզ թվում էր Ուկրաինայում, թե շարքային ուկրաինացին իրան կսիրի, թե չի սիրի, իրան դա հուսում էր։
Չէ, ինքը գնաց ռադիկալ ճանապարհով։ Ես ասել եմ, այստեղ էլ ինքը եթե դիմի, դա ուղղակի հենց որ մինչև Հայաստանը իր զորքերը արդեն ոնց որ 1920 թվականին լինեն կամ Ադրբեջանում կամ Վրաստանում։ Թվում Նիկոլն էլ դա հասկանում։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալ։